հասկացա, որ սա իսկապես հեղափոխություն է, երբ Ֆրանսիայի հրապարակում մի կողքից նստել էին քյարթուները, մի կողքից նստել էին ծխող աղջիկներ, մի կողքից նստել էին այդ LGBT համայնքի ներկայացուցիչները, ու ես զարմացա, երբ այդ քյարթուները գեյերին սենց ասում էին «ախպերս», իրար գրկում էին, ինչ որ հարցեր էին քննարկում, որովհետև միշտ քյարթուները, այսպես ասած, վիրավորել են այդ տղաներին, ասել են «դուք տղա չեք», ծխող աղջիկներին ասել են «հայ աղջիկը այդպես չպիտի լինի», բայց այդ օրերին ոչ մի խնդիր չկար, բոլորը նստել իրար հետ քննարկում էին, հարուստ, աղքատ, չգիտեմ, հավատացյալ, աթեիստ, ինձ հավաքվել էին մի գաղափարի շուրջ, որ պետք է ազատ անկախ Հայաստան ստեղծենք, ու այդ տարբեր մտածելակերպ ունենալը արդեն զրոյացել էր, այդ օրը հասկացա, որ սա հեղափոխություն է։ Սա հենց այնտեղն է, որտեղից սկսեցին զարգանալ հետագա գործողությունները։ Այստեղ տեղի ունեցավ վրանային ակցիան, ու որ օրվանից մարդիկ իմացան ինչ է կատարվում Հայաստանում, իմացան, որ շուտով պետք է մեծ թափով սկսենք պայքար։ Ինքս չգիտեի, որ վրանային ակցիա պետք է լինի։ Ընկերներիցս մեկը ապրիլի 12-ին զանգեց ու ասաց, որ շտաբ կամ օպերա, Մաշտոցի պողոտա, եկա ու տեսա վրան են տեղադրել փողոցի այս հատվածում ու ճանապարհը փակել են։ Բարև ձեզ։ Մեր պարոն Օսիպյան մեր ակցիան լրիվ խաղաղա, մենք առանց բռնությունների խնդրում լսեք։ Հարգելի քաղաքացիներ, ձեր գործողությունները անօրինական են։ Խնդրում եմ դիմեք լիազոր մարմնին հանրային տարածք օգտագործելու համար։ Վերականգնենք հասարակական բանը։ Մինչ այս մի քանի կանայք էին աչքի ընկնում, ու ընդ որում այդ կանայք ստիպված էին բոլոր կանանց անունից խոսել, երբեմն չէին դիմանում, ու այդ կանանց տարբեր պիտակավորումներ էին տալիս, ասում էին, սա անհանդուրժող է, չի կարում իրեն զսպել, բայց շատ դժվար է, երբ քեզ ինչ-որ դաշտում տեղ չեն տալիս, երբ ստորադասում են, ասում են, դու կին ես, ինչ գործ ունես քաղաքականության, մեջ դժվար է քեզ այդ պահին զսպել ու չարտահայտվել։ Իսկ ահա այս հեղափոխությունը, թեև ինքնին քաղաքական էր էս ամեն ինչը, բայց ես միշտ ասել եմ, որ քաղաքականություն շատ հեռու եմ, այս պայքարը ինչքան էլ քաղաքական էր, ես պարզապես մտա այդ հույզերից ելնելով, որովհետև ես չէի դիմանում այս անարդար վիճակին, ու կանանց դերը շատ մեծ էր, ու հիմնականում կարող եմ ասել ոչ թե ինչ-որ քաղաքական բաներ կանայք լավ հասկանում էին դրա համար մտան, այլ հիմնականում խաղաղության համար, օրինակ մի օր հղի կանայք էին իրենց երեխաների հետ քայլարշավ կազմակերպել Երևանում, դա արեցին, որ խաղաղություն հաստատեն, որովհետև ոստիկանները
ինձ անձապ երբ տեսնում էին այդ բանտիկով, այնց գույնս գույն շորերով անով, ոչ մի բան չէին կարող անում անել, անգամ եթե այդ պահին ինչ-որ ցույց էին ցրում, փողոց փակել, էլ չէին կարող անում բան անել, որովհետև տեսնում էին սենց ինչ-որ լուսավոր, ուրախ երեխեքի, հատկապես աղջիկների երիտասարդ, ու ասում էին, մենք էլ երեխա ունենք, մենք չենք կարող ձեզ բան անել, սկզբում ասում էին, դուք գնացեք էլ երեխեք ջան, ստեղից գնացեք, ձեզ չենք ուզում կպնենք, բայց որ տեսնում էին, մենք չենք գնում, իրենք մեզնից շատ էին ուրախանում, ասում էին, լավ, դա չեք գնում, ուղղակի կանգնում էին այնտեղ, նայում ոնց ենք մենք ճանապարհ փակում, կանայք խաղաղության սիմվոլն էին, ավելի շատ, քան ինչ-որ քաղաքական, սենց խտացված թեմաների, բայց այս հեղափոխությունը ցույց տվեց, որ կանայք քաղաքականության մեջ ու ամեն ոլորտում էլ կարող են լինել, ու հուսամ, որ այս հեղափոխությունից հետո տղամարդիկ եւս կգիտակցեն այն բանը, որ պետք չի ստորադասել, ընդ որում նշեմ, որ այդ օրերին, տեսա այդ հայ տղամարդիկ իսկապես գնահատում են կանանց, որովհետև շատ էին մոտենում ինձ ու տարբեր աղջիկների ասում էին, գիտեք, ձեզ տեսել ենք հեռուստացույցով, որ դուք փողոց եք փակել, գիշերը Ֆրանսիայի հրապարակում գետնին քնել ենք, ու հասկացանք, որ եթե աղջիկը անում է, մենք ոնց կարող ենք տանը նստել, միշտ ասում էին, որ հայ աղջկա նմանը չկա, աղջիկները շատ մեծ բան են արել, տղաներն էին իրենց բերանով ասում, որ եթե աղջիկները կանայք չլինեին, հեղափոխություն չէին լինելու, ասում էին, դուք որ գալիս էիք, մեզ արդեն չէին ծեծում ոստիկանները, որովհետև նայում էին ձեզ ու չէին կարողանում ձեռք բարձրացնել ինչ-որ մեկի վրա։ Այս ճանապարհը բացեք, թող այս մեքենան դուրս գա, ձեր նման քաղաքացի է։ Քուրի ջան, հենց կոմով կարող ես դուրս գալ։ Հենց կոմով կարող ես դուրս գալ։ Ասեք, ես որոշում եմ այստեղ տանել։ Ես ցույց տալու եմ։ Բայց ոչ ընդդում եք, չէ՞ երթեմ եք։ Լավ, ոչ։ Բայց հիմա չի ճշտում, ոչ մեկ չի։ Ոչ մեկ չի։ Տեսեք, բոլորը մեր հետ մասնակցում են։ Գիշերը ժամը 4-ին, ասեք, շարժը շատ քիչ է, կարագանք ստեղ կան։ Ես էս ժամին եմ գնում։ Այդ յարի։ Արդեն Հովանես, արի։ Այո, գնաս ոչ դու։ Ես դեռ բան։ Վերջացա։ Այստեղ Բաղրամյան պողոտայի վրա փշալարեր էին տեղադրել։ Ու այդ օրը ես ու Միքայելը որոշել ենք, որ միասին պիտի լինենք, ու հիմնականում հենց միասին ենք լինում, բայց որոշեցինք, որ կարծում ենք մեծամասշտաբ լինելու ավելի, ինչ որ իրադարձություններ տեղի ունենան, ավելի լավ է միասին լինենք, բայց ընթացքում Միքայելը առանձնացավ ինձանից, ինքը ավելի առաջ գնաց, մնացի մենակ, ու մեկ էլ տեսա, որ կողքից ինչ որ ոստիկաներ ծեցում են ցուցարարներին, մտածեցի, բա լավ, Միքայել ուրա, եթե ծեցում են, չէի տեսնում ինչա կատարվում արջևումս, որոշեցի, որ առաջ պետք է գնամ, բայց քանի որ ոստիկանական մի պատկար մեջտեղում չէի կարողանում, ոստիկանից մեկը անգամ փորձեց հարվածել, որովհետև Վահանը իր արջևին էր պահել ու չէր տեսնում հարվածում աղջիկ տղա երիտասարդին, երբ փորձեց հարվածել, մի ուրիշ ոստիկան տեսա, որ ինձ պետք է հարվածի, ես անգամ չէի նկատել, որ ինձ են հարվածում, ու տենց միանգամից ձեռքը դրեց ոստիկանի վրա ու այդ հարվածը իր վրա կրեց, ասեց, հոպ, երեխայա, աղջիկա, չխփես, այդ պահը միշտ մտքերից մեջ է, ոստիկանին ասացի, որ ուզում եմ առաջ գնալ, ընկերս այնտեղ է, ասեց, դժվար կարողանաս գնալ, բայց պնդեցի, ինքը ասաց, լավ, արի, ես քեզ օգնեմ, ու ճանապարհ բացեց, որ առանց ինչ-որ վնասվածքների առաջ հասնեմ, առաջ հասա ու տեսա, որ արդեն փշալարեր են տեղադրվել, ընդ որում առաջին անգամ է այդպիսի բան տեսնում, միշտ տեսել էի ֆիլմերում, տեսանյութերում, բայց առաջին անգամ, երբ տեսնում ես ոստիկանները փշալարեր են տեղադրել ու շարքերով կանգնել են այնտեղ, շատ հուզվեցի, այդ պահին Միքայելը չկար, միայն ընկերներս էին անթատ փորձում էին ինձ հետ տանել, ասում էին հետ կանգնի այդտեղից, փշալարեր են, բան անգամ գրկելով փորձում էին տանել, բայց եթե մի բան պնդում եմ, ուրեմն պնդում եմ, ասացի, ես այստեղից ոչ մի տեղ չեմ գնալու ու սկսեցի լացել այդ պահին, որովհետև մի կողմում փշալարեր էին տեղադրել, հետևից երբ պտտվեցի տեսա ցուցարարների, ովքեր պարզապես ծեծվում էին ու սկսեցի լաց լինել, այդ պահին Միքայելը չգիտեմ որտեղից հայտնվեց ու եկավ, միանգամից ինձ գրկեց
կամերաները ֆիքսեցին այդ պահը ու տենց դարձավ փշալարերի մոտ համբուրվող զույգը։ Բոլորը ինձ հետ էին տանում, ասում էին հետ գնա, հետ գնա, պետք չէ հետ կանգնես, ու մենակ ինքներ որ եկավ ու ոչ թե ասեց հետ գնա, պետք չի հետեղ կանգնես, այլ ասեց ես էլ եմ քո կողքին կանգնելու ու մնալու ենք ստեղ, ընդ որում հետո հասկացանք, որ եթե այդ պահին անգիտակցաբար ենք այդ քայլը արել մնացել այդտեղ, հետո հասկացա, որ այդ քայլը նպատակ ուներ։ Ավելի շատ խաղաղություն բերող քայլ էր, որովհետև երբ ոստիկանները բոլորին փշալարերից են կողմ էին տանում, մեզ տեսնում էին, ոչինչ չէին ասում, արդեն գիտեին, որ այստեղ մնալու ենք, ու մնացած հաջորդող օրերին արդեն որոշ ոստիկաներ ասում էին, ես եմ փշալարերի զույգնա, ու լրիվ լավ էին վերաբերվում, արդեն որտեղ մենք կանգնում էինք, իրենք այդ մասում ինչ-որ բռնություն չէին կիրառում։